Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախագահ, նախ ցեղասպանությունը Կասկածի տակ դնելու այս իշխանությունների որդեգրած քաղաքականության մասին ձեր դիտարկումներն եմ ուզում լսել, մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը։ Փաստացի, այնինչ հնչում էր մի քանի տասնյակ տարի Թուրքիայից, այսօր նաև հնչեցվում են իշխանական տարբեր հարթակներից, ինչ դիտարկումներ ունեք։ Որը մեկը ի վիճակի չի ցեղասպանությունը Կասկածի տակ առնել, տեսնեք իմ հայտարարությունը, այնտեղ ամեն ինչ ասված է։ Պարոն նախագահ, Տավուշում կատարվողի մասին տեսնում ենք, որ լուրջ ընդվզում կա տարբեր ձևերով, ցանցային պայքարով, մեր բազմաթիվ քաղաքացիներ հազարավոր միանում են Տավուշում պայքարին, ըստ ձեզ սա կդառնա այն հանրային գործընթացը, որը վերջ կդնի զիջումների այս պիրուետի իշխանությունների։ Դժվարանում եմ կանխատեսում ամենը, Տավուշի մասին խոսել եմ, բացի խոսելուց նաև մենք ունեցել ենք մեր գործադիր մարմնի հայտարարությունը, այնտեղ ամեն ինչ ասված է։ Ասում են Հայաստանի տարածքից ոչ մի բան չենք տալիս, դա իրենցն է։ Դե ինչ ուզում են կարան ասեն իրանց, ինչ կա, այսօր մի բան կասեն, վաղը մի ուրիշ բան, վաղը չէ մյուսօրն է, բոլորովին այլ բան։ Ասում են ամենապաշտպանունակ դիրքերը տալով ձեռք ենք բերում անվտանգային ռիսկերի նվազեցում, ինչ օրինաչափություն կա այդտեղ, տրամաբանություն կա։ Ոչ, ես տրամաբանություն չեմ տեսնում, բացարձակապես տրամաբանության նշույլ անգամ չկա, մենք այդ մասով էլ ենք հայտարարություն արել, այդ հայտարարությունը ամեն ինչ ստացել։ Պարոն նախագահ, իրատեսական համարում եք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացումը եւ ինչ տարբերակով։ Բազմաթիվ անգամ ասել եմ, այո, իրատեսական եմ, ամենաճիշտ ճանապարհը եւ ամենամարդիկ հասանելի ճանապարհը անվստահություն հայտարարել։ Դրա ժամանակն է եկել։ Ինչու չի գնում քաղաքական ընդդիմությունը դրա պատիվ ունեմ, օրինակ ինչի չնախացան։ Բազմաթիվ անգամ մենք այդ մասին խոսել եմ եւ ես բոլոր լրագրողներին խնդրել եմ, որ եթե ուզում են ծախսել, իմ նախկին ասածները պետք է նայեն։ Ինձ ձեզ թվում է, որ պատիվ ունեմ կամ երկու խմբակցությունները միասին կարող են դա անել։ Հասարակական ճնշում պետք է լինի նաև։ Այ ապահովեք այդ հասարակական ճնշում եւ ձեր կարծիքով այդպիսի սուր հարցերը իրանց տվեք, տեսեք իրանք ինչ են պատասխանում։ Նախագահ, ձեզնից են ակնկալում, այն շրջանակները, որոնք ձեզ էին նաև մերժում, այսօր էլի ձեզնից են ակնկալում լսել լուծումներ։ Երբ որ ես տեսնեմ, որ շատ ակնկալողներ կա, լուծումներին տարբերակ ասել եմ։ Շնորհակալ ենք։